Բարև ձեզ սիրելի հայրենագիցներ, այսօրվա հաղորդումը կգադարեմ Երևանեն։ Եվ նյութն է մեր համաժողովը, որ պիտի կազմակերպվի ներկայիս և ունենանք մայիս 23-ին։ Ինչպես նախապես ասած եմ, նյութը երկու մասը կպահկանա, առաջին մասը հայկական բանչադիրությունն է, երկրորդ մասը համահայկական պետականություն։ Ինչ է նպատակը ազ համաժողովի։ Ազգային բանչադիրությունը սելով գահասկանանք, որ հայերու ցեղասպանության վնասները մարդկային, նյութական, հողային, մշակութային և ադոր հետևանքներու վերացումը։ Աս նյութերու մասին բավական քիրքեր կան և հիմնականորեն իրավաբանական մագարտակի բարձրացված է, որ հայերս պետք է բանչադեր ըլլանք և այս բանչը ներկայացնենք միջազգային թատարան։ Որոշ պատմապաններ, քաղաքագետներ, դիվանագետներ սկեպտիկորեն կմոտենան, կամ վարչարարական մարդիկ սկեպտիկորեն կմոտենան, թե դժվար է, կարելի չէ իրականացնել, կարելի չէ ձեռք բերել։ Եթե դու իրավունք ունիս, պետք է հետապնդես մինչև այդ ժամանակ, որ իրավունքդ իրագործվի։ Գնալալ, որ մեր ողջ ժամանակը չիրագործվի, բայց հաջորդ սերունդը պետք է դիրանա այդ իրավունքներուն, որոնք բռնասպառված են։ Ազգային բանչադիրության համար համահայկական շարժում պետք է։ Համահայկական շարժում լալու համար ժողովուրդը դեղյակ պիտի լինա և ժողովուրդը գիտակցորեն մասնակցի։ Այսինքն ամեն մեկ հայ, որուն արմատը արեմտյան Հայաստանեն է կամ Կիլիկիայեն է, հայրենազրկված է։ Ավելի բարձրապանեմ, հայրենազրկված ինչ կնշանակե։ Այսինքն իր բաբենական հողը, որ ինքը ժառանգած է, ադիգա բռնակրված են արևմտյան մասը Թուրքիան, արևելյան մասը Ադրբեջանը։ Այսինքն մոտավորապես մենք մեզի հատկացված Միացյալ Հայաստանի հողատարածքը 162 000 քառակուսի կիլոմետր է, որում մեջներք կգրավվի Վիլսինյան իրավարար վիճրով սահմանված հողատարածքը, որ 104 000 քառակուսի կիլոմետր է, որ գբարփակ է մեծ մասամբ այդ 4 նահանգները՝ Վան, Միկլիս, Էրզրում և Դրաբիզոն։ Բացի ասկե բռնակրված է Թուրքիան նաև Գարս, Արդահան, Իկտիր, Սուրմալու։ 162,000-ի մեջ կլա նաև ներկա Հայաստանը, որ 29,800 քառակուսի կիլոմետր է, և 7 շրջանները՝ Լեռնային Դաշտային Ղարաբաղը, Նախիջևանը, Քարթվանը, Արձվաչենը։ Ուստի հայերս հայրենազուրկ ենք մեծ մասամբ, 7 միլիոն հայ և իրենց ծավակները հայրենազուրկ են։ Հայրենազուրկը միջազգայնորեն իրավասություն ունի բանչելու իր բաբոնական հողը վերադառնալու։ Ուրեմն մենք, որ հայրենազուրկ ենք, կբանչենք, որ արդարադատությունը իրագործվի, որովհետև այդ հողատարածքները Հայաստանի, Միացյալ Հայաստանի հատկացված է։ Ադ է, որ
պետքի երթանք միջազգային դատարան։ Դժվար գործը անգասկաց։ Խոչընդոտներ պիտին լան անգասկաց։ Սկեպտիկներ պիտին լան հայերու մեջ, որ ասեն, որ չի իրագործվի, Թուրքիան չի դա, Ամերիկան գրնա, աչագիծ չլա, կամ չի ուղղանում, ամեն տեսակ արարգություններ պիտին են, որովհետև ադանցիկ թյուրավ գործի հետապնդող է։ Բայց հաջողության կհասնի ան, որ կհարադևե, երբ որ գիտե, որ ինքը իրավունք ունի և արդարորեն կպահանջի։ Մենք թրքական հողեր չենք պահանջեր, մենք Ադրբեջանի իրավասու եղած մաս կազմող հողադարա չենք պահանջեր, այլ իրենք բռնակրված են հայկական հողերը, այդ հողերը կպահանջենք։ Ուստի միակ լուծումը ադիգա է, ոչ թե բանակցությունները։ Հայերս ներկայիս ռազմական օրեն բավական ուժ ունինք ոչ Ադրբեջանի հետ չափվելու, ոչ Թուրքիո հետ։ Ուստի միջազգային դատարանն է լավագույն միջոցը հաստատելու մեր իրավունքը և թաշնագիցներ ունենալու հովանավորներ, որպեսի այդ իրավունքը իրագործվի։ Երկրորդ մասը համահայկական պետականություն։ Համահայկական պետականության սկզբունքը մեկ է։ Բոլոր հայերը, ուր որ ազնին, Հայաստան, Ամերիկա, Ռուսաստան, Ֆրանսա կամ տարբեր երկիրներ, հայ միտնգադվին։ Իրավահավասար, նույն իրավունքներով և նույն բարդավորություններով, որովհետև նույն ընտանիքի է սերածենք մեկ և որպես հետևանք ցեղասպանությամբ աշխարհացրիվ դարձած։ Ուրեմն հայրենազրկված հայը իրավունք ունի իր հայրենիքին դիրանալու, ադիրանալու թուղթը, վավերագիրը Հայաստանի Հանրապետությունը պիտի դա սփյուռքահայերուն։ Նկատելով զանոնք հարազատ հայեր, միաժամանակ այդ անցիկ, որ Հայաստան չեն ապրիր, որոշ պատասխանատվություն պիտի ընդունին, որ դարեկան որոշ հարկ տալով, զինվորության ծառայություն տալով հայրենիքին, եթե չեն գրնար զինվորություն ծառայություն դրամատրել Հայաստանին, որոշկում էլ պիտի հատկացնեն։ Ասես սկզբունքը, մենք հայերս մեր վերջնական գայանը, հանքրվանը Հայաստանն է։ Այ մեր հայրենիքը խորքի մեջ Հայաստանն է։ Ուրեմն մեր նպատակը պիտի լա, որ որչապ գրնանք, օգտակարը լալ, որ այդ երկիրը, որ Հայաստան կոչվի, փառվող վիճակի մեջ լա, ապահով լա, պաշտպանված լա, արդյունաբեր լա, արևդրական կերպով հառաչացած լա, որ ժողովուրդը աղքա չապրի և արտակախտի մասին չմտածի։ Ասս կարելի է անկասկած։ Ներկա վարչակարգը այդ քաղաքապարական ունի, հերադոսություն ունի, ոչ, ուրեմն ինչ պիտի լա։ Ներկա վարչակարգին կամ պիտի պարտադրենք, որ սահմանադրությունը փոխե, կամ հաջորդ վարչակարգը ազգայնական և ընդունի ասս սկզբունքները։ Հայաստանի ժողովուրդը և ներկա վարչակարգը ուրիշ այլընտրանք չունի, որևէ դեպ
Հայաստանի վեր անկախացումենի վեր, 1951-ի վեր, Հայաստան ապրողները եղական վարչարարական պաշտոններու, Դերբեդրոսյան, Քոչարյան, Սարգսյան և Փաշինյան, ինչ իրին Հայաստանը, հողադարածներ գործընթացին, Ղարաբաղը սին Ադրբեջանի հողը, Եվ բանչադրություն չեն ներ ոչ Թուրքիային, ոչ Ադրբեջանեն, եւ գուզեն այդ երկուքին հետ բանակցություններ ունենալ, ավելի զիջումներ ու երթալ։ Ադե մեր հերադեսրական աբական հայության համար ոչ։ Մեր նպատակը գլխավորապես Հայաստանի հողադարածքի ամբողջադիրության դիրանալն է, որը 162,000 քառակուսի կիլոմետր, ուր սփյուռքահայերու որոշ մասը կա և հաստատվի անդեղ, կամ դուներ կնեն, կամ քորձարարական մարզի մեջ ներդրումներ ունենան իրենց հնարամդությունը, ստեղծագործությունը, արևդրական կարողությունները հատկացնեն Հայաստանի բարելավման, որպեսզի հաջորդ սերունդները այլևս չմտածեն արտակախտելու մասին։ Հայաստանի ընթերքը աչափ հարստություն ունի, որ բոլոր հայերու համար բավարար է։ Միայն թե այդ հարստության մեծ մասը չէ օգտագործված, կամ անոր ներկայիս օգտագործվի մշակված վիճակի մեջ մեդաղական հանածոները չեն մշակվիր և թուրտ երգրենել են, ալ հում նյութերը գարդահանեն, որպեսի առակ շահույթ բերեն, Եվ քրբանին լեցնեն, մեծ մասամբ Եվրոպայեն, Ամերիկայեն, Ռուսաստանեն եկած անդեղի հպատակներ կամ Հայաստանի հպատակներ։ Աս գործելակերպը պետք է փոխվի և երկրի ընթերքի հարստությունը պաշխվի Հայաստանի ժողովրդին կամ անոնք, որ Հայաստանի քաղաքացի դառնան։ Ուրեմն համաժողովի նպատակը երկուք է. Հայկական բանչադիրությունը, հողային, նյութական, մշակութային և այլն, երկրորդը, որ սփյուռքահայերը ուր որալ ապրին Հայաստանի քաղաքացի դառնան և այդ իրավունքը ունենան, թե ընդրելու և թե ընդրվելու։ Աս գործունեությունը խոչընդոտներ ունենա, քննադատներ ունենա, սակայն քանի որ համաժողովը մենք կգազմագերբենք մեծ մասամբ փորձարու անձերու, պատմապաններու, իրավապաններու, թիվանակետներու, քաղաքագիտության մեջ եղող անձերու, անոնցմով պիտի գազմենք խմպակ մեկ կամ ավելի, որպեսի աս գործունեությունը առաջ դառնի։ Բացի ասկե Արաբաբյանի հետ միասին կգործածինք, Վիլսինյան իրավարար վճիրը միջազգային թատարանի տանինք, ներկայիս թղթադրարները գահավաքվին պետք եղած վավերաթուղթերը, որպեսի երբ որ աս բաշտոնը միջազգային թատարան դանելու հանցնենք օդար իրավապաններու, ցերքի տակ ունենան պետ եղած վավերաթուղթերը և միջազգային թատարան մենք հաղթողնանք։ Երբ որ այդ հողադարածքը հայկական հող համարվի, այն ադեն կմտածենք, թե այդ հողադարածքը որուն հովանավորության պիտի հանցնենք, շատ հավանաբար Միացյալ Նահանգներու,
թյուրություններ բիդինան դանք որբեցի ադոր անվտակությունը եւ ապահովությունը իրենք անցնարնեն եւ որոշ ներդրումներն են շոկեջ կարքի ճանապարհներ չնելու ինքնաչարժի ճանապարհներում հանքային հանածոներու մշակման գետրոնները ստեղծելու եւ այլն եւ այլն ատ բիդիլա հայության հերադեսլագանը ատ բիդիլա սպիրկային աբակա հանքրվանը որ կա աբրի ներգահայացանի մեջ գամ աբրի անհողադարածքի մեջ որ մենք ցերկ պիտի բերենք հերացնելով թե ադրբեջանցին քրաված հողերեն եւ թե Թուրքիան արեմտյան Հայաստանեն որբեսի հայությունը համախմբված աբրի իր բաբենական հողերու մեջ եթե մենք աս հերանգարը ճունինք երկու կողմեն ներկա Հայաստանը միտփսեք տվի Ադրբեջանի եւ Թուրքիո կողմեն եւ հայկական pedagogությունը վտանգի պիտի ենթարկվի մեր նպատակը ադիգաչե նորգա հաջորդ հայ սերունդներուն նման բադացխանադության են չեն կրնար ենթարկել եւ չտնենք իրենք ամբիցի վիճակի մեջ որ ասեն որ ուրիշ բան կարելի չէ քան թե հրաժարային հայկական հողերեն նման մտածելագիր բեչ ունենա որև հայ որևէտև բախտադելով այս շրջանի մեջ եղած ժողովուրդները հայաստանի սահմանագիցները թուրքը վրացին ադրբեջանցին եւ բարսիկը ամենեն խելացին հայեն է եւ այդ խելքը պետք է կործածի որբեսի դիրություն ունե իր բաբենական հողին եւ այդ հողի մեջ եղած հարստությունը օգտագործի ժողովրդի բարվոքման, բարելավման եւ հանքիս ապրելու եւ ստեղծագործելու եւ հայկական մշակույթը աշխարհում մեկ դարածելու համար։ Այս խոսքերով գավարդեմ այսօրվա մեր ձեգույցը եւ կհանդիպինք հաջորդ անգամ։ Ձեզ շնորհակալություն։